մամուլով, ոչ մամուլով, ներողություն ավարտեմ, մամուլով, ոչ մամուլով, մարդը եթե ասում է կա, մարդը եթե ասում է կա, պարոն Մինասյան, պատասխանում եմ ձեր հարցին։ Մի վայրկյան, Տիկին Մինասյան, պարոն Մինասյան, ոչ լեգիտիմ է Տիկին Մինասյան, պարոն Մինասյան, մի վայրկյան, Տիկին Մինասյան, ավարտեք ձեր ելույթը։ Չի եղել նման ուժ։ Եթե դուք կարծում եք, որ ընտրակաշառք է բաժանվել, ընտրություններ ա խախտվել, այնտեղ հայտարարում են ես միշտ ցուցակների մասին, որոնք ընդամենը հրապարակված տվյալներ են մարդկանց, չի եղել քաղաքական ուժ, որ վիճարկի ընտրությունների արդյունքները։ 18 թվականից այս կողմ։ Դե ես չի եղել նման բան։ Տիկին Մինասյան, նախ մի բառ, ես մենք ենք պարոն Մինասյան, պարոն Մինասյան, ես ձեր հետ չեմ խոսում։ Մենք ենք դիմել։ Ես ձեր հետ չեմ Պարոն Մինասյան, Տիկին Մինասյան, կընդմիջեմ նիստը, ժողովուրդ։ Մի վայրկյան, 21 թվականին ընդդիմությունը վիճարկել է հանրապետական, համապետական։ Հանրապետական արդյունքներն են։ Տիկին Մինասյան, դեռ ես եմ նիստը վարում, կամ հոգնել եք։ Համապետական ընտրության արդյունքները վիճարկվել են Սահմանադրական դատարանում։ Թիմ ընտրությունների արդյունքները վարչական դատարանում վիճարկել են թե ոչ, հիմա այդ ինֆորմացիան կարող է իրականության մի վայրկյան, կարող համապատասխան, կարող չհամապատասխանի, բայց սա պարզապես քաղաքական խոսք է, քաղաքական վերլուծություն, անձը ներկայացնում է իր մոտեցումները։ Խնդրում եմ թույլ տվեք ավարտի։ Խնդրում եմ թույլ տվեք, խնդրում եմ թույլ տվեք ավարտի։